Մարդու իրավունքների Եվրոպական դատարանը պարտավորեցրել է Հայաստանի 52,000 եվրոյի փոխհատուցում վճարել հանգուցյալ Լևոն Գուլյանի հարազատներին Գուլյանն ընդդեմ Հայաստանի գործով։ Այս գործով Գուլյանի իրավահաջորդների շահերը Եվրադատարանում ներկայացրած փաստաբան Արամ Ղարախանյանը պատմում է, որ ռեստորանում տեղի ունեցած սպանության գործով ռեստորանի տերը Լևոն Գուլյանը 2007 թվականին մի քանի անգամ որպես վկա կանչվել է ոստիկանության Շենգավիթի բաժանմունք, իսկ 2007 թվականի մայիսի 12-ին կանչվել է ոստիկանության Քրեական հետախուզության գլխավոր վարչություն, որտեղից ողջ դուրս չի եկել։ Ժամը 1-ին մուտք է գործում ոստիկանության գլխավոր այդ մասնաշենք, Չարենցի փողոցի վրա տեղակայված, և դրանից 50 րոպե անց հայտնաբերում են իր դիակը ոստիկանության շենքի բակային հատվածում, այսինքն որպեսի պարզ լինի ձեզ համար, ասեմ, որ տվյալ բակ քաղաքացիները ազատ մուտք չունեն։ Նախաքննությունը իրականացվում էր միայն մեկ վարկածով։ Լևոն Գուլյանը ոստիկանության շենքից փորձել է փախուստի դիմել լուսամուտից ցատկելու միջոցով։ Ճիշտ չի հաշվարկել տարածությունը, ընկել է եւ մահացել։ Ներպետական դատականությունները նախաքննության մարմին մի քանի անգամ պարտադրում են նաեւ այլ վարկածներ ուսումնասիրել, սակայն նախաքննական մարմինը, վերսկսելով գործը, որոշ ժամանակ անց կարճել է այն։ 2012 թվականին, այսինքն ուղիղ 5 տարի անց, մենք արձանագրեցինք, որ ներպետական քնչական մարմինները ի վիճակի չեն այդ գործը քննել, և այդ ժամանակ արդեն որոշում կայացվեց դիմել Եվրոպական դատարան, պատճառաբանելով, որ ներպետականացիաները այլևս արդյունավետ չեն, և Եվրոպական դատարանը գործը ընդունեց վարույթ։ Եվրադատարանը արձանագրել է, որ որպես ՎԿ-ա ոստիկանություն հրավիրված Լևոն Գուլյանը վախենալու, ինչպես և փախուստի դիմելու որևէ պատճառ չի ունեցել։ Եթե անձը որևէ արարքի մեջ չի մեղադրվել և չի կասկածվել և ինքը ազատ է եղել իր տեղաշարժի մեջ, այդ դեպքում ինչ իմաստ ուներ փախուստը։ Այսինքն, եթե տեսականորեն Լևոն Գուլյանը կարող էր դռնով դուրս գալ, ինչ իմաստ ուներ ինքը լուսամուտից դիմել փախուստի, և այդ հարցի պատասխանը ոչ նախաքննության մարմինը, ոչ էլ հետագայում նաև Հայաստանի Հանրապետությունը Եվրոպական դատարանում, Եվրոպական դատարանին չտվեցին։ Փաստաբանը նշում է, որ քրեական գործի քննությունը, որի շրջանակներում Լևոն Գուլյանը որպես ՎԿ-ա էր անցնում, իրականացվում էր ոստիկանության Շենգավիթի բաժնում, և հարց է առաջանում, թե ինչու էր քրեական հետախուզության գլխավոր վարչության պետը նրան հրավիրել իր մոտ։ Ակնհայտ է, որ մենք ստեղ նաև որոշակի առումով պաշտոնական հանցագործությունների հետ գործ ունենք, ինքն իրավչություն կարող է լինել, կարող է ասենք որոշակի լիազորությունները գերազանցելու առումով, և այս առումով էլ նախաքննության մարմինը բացարձակապես որևէ քննություն չի արել, և աչքերը փակ որոշվել է, որ միայն այս վարկածն է, և այդ վարկածով քրեական գործի ընթացքը կարճվել է։ Փաստաբանի դիտարկմամբ Լևոն Գուլյանին սպանել են, սպանության վարկածը քննության առարկա չի դարձել։ Մինչդեռ Գուլյանի ընտանիքի միջնորդությամբ հրավիրված միջազգային փորձագետները հաստատել են, որ դիակի վրա կան վնասվածքներ, որոնք նա ստացել է կենդանության օրոք։ Դրանք կերծվածքներ էին, կապտուկներ էին, այսինքն ակնհայտ էր, որ որոշակի դեպքում չբացառված չի նաև հնարավորություն, որ եղել է նաև ֆիզիկական ազդեցություն մինչև մահ։ Պաշտպանի խոսքով նախաքննությունը չտվեց նաև այն հարցի պատասխանը, թե հնարավոր էր արդյոք մեկ անգամ ընկնելով այդ բոլոր վնասվածքները ստանալ։ Գանգի վրա մեկ ուղղությամբ էր ստացված վնասվածքը, ողնաշարի ուղղությամբ մեկ այլ ուղղությամբ, այսինքն անձը չի կարող ընկնելուց հետո նաև մի հատ էլ հակառակ կողմի վրա ընկնել։ Արամ Ղարախանյանը նշում է, որ մարդու իրավունքների Եվրոպական դատարանի վճռով սահմանված գումարը փոխհատուցելը չպետք է բավարար լինի։ Գործը պետք է վերաբացվի, պետք է պատասխանատվության ենթարկվեն բոլոր պաշտոնատար անձինք, որոնք թույլ են տվել քրեական գործի կարճումները։ Այս ամեն ինչը հնարավոր է եղել միայն իրենց ամբոթության կամ նաև դիտավորյալ ինչ-որ հանցանք կատարելու շնորհիվ, որովհետև եթե ինձ համար որպես փաստաբանի ակնհայտ էր, որ կան գործով չպարզված հանգամանքներ, հսկող դատախազը դա չէր կարող չտեսնել։